Ինչպես արդեն հայտնել ենք, հայ բռնցքամարտի լեգենդ Կարո Մուրադը առաջին անգամ Հայաստանում հանդես եկավ բացառիկ մենամարտով։ Հոկտեմբերի 19-ին երեկոյան Երևանում գլխավոր մենամարտում ռինգ են դուրս եկել Կարո Մուրադն ու Նորբերտ Դամբրովսկին։ Հայ բռնցքամարտին առաջին անգամ է ելույթ ունեցել հայրենիքում ու 40-րդ մենամարտն է անցկացրել։ Ֆինալային ռաունդում հայորդուն հաջողվել է առավելության հասնել մրցակցի նկատմամբ և նոկաուտի ենթարկել Նորբերտ Դամբրովսկուն։ Հիշեցնենք, որ 39-ամյա Մուրադի 35-րդ հաղթանակն էր, նա նաև 4 պարտություն է կրել ու 1 անգամ ոչ ոքի արդյուն գրանցել։ Մենամարտին ներկա էր հայ բռնցքամարտի լեգենդ Վիգդար Չինյանը, ինչպես նաև տարբեր երկրների ժամանած սպորտի ներկայացուցիչներ։ Վիգդար Չինյանը մենամարտի ողջ ընթացքում չէր թաքցնում իր հուզմունքն ու ապրումները և իր խորհուրդներով օգնում էր Մուրադին։ Դարչինյանը, ինչպես տեսանք, մեր Կարո Մուրադը տարավ փայլուն հաղթանակ և ես հետևում էի ձեր միջամտություններին, դուք անընդմեջ ամբողջ ընթացքում ուղություն էիք ցույց տալիս, ինչպիսին է տպավորությունները այնուհանդերձ կիսվում։ Շատ լավն էր, իհարկե տարիքի տարբերություն էր կար, իր հակառակորդության փոքր էր, դիտել կապունի, բայց ճիշտ այն կտրամադրվեց վերջին ռաունդում և նոկաուտով հաղթանակ տարավ։ Շնորհավորում ենք ձեզ, մեզ բոլորիս, ձեր հուզմունքը անպայման կփոխանցեմ մեր հեռուստադիտողներին, շնորհակալ եմ։